Բարև ձեզ սիրելիներ։ Այս օրերուն ես անձամբ շատ կմտածեմ մեր շուրջը պատահող բոլոր անարդարություններու եւ չարիքի մասին։ Մինչ կհետևենք լուրերը, կլսենք ոճիրներու մասին, որ մեր ազգի նկատմամբ թշնամին Արցախի դեմ կգործադրե, եւ սուտերու մասին, որ անամոթաբար կտարածե։ Ավելի կբարկանամ, երբեմն նման ոճիրներ կկատարվին Աստուծո անունով։ Կցավիմ, Աստուծո կդիմեմ, արդարություն կխնդրեմ, կաղոթեմ, որ ճշմարիտը հաղթահար է, ճշմարտությունը հաղթանակ ելե։ Առանց կասկածի մեզ շատեր կհարցնենք, թե ինչ է ճշմարիտ հակազդեցությունը, որպես քրիստոնյա ես ինչպես ապրելու եմ այս չար եւ անարդար աշխարհի մեջ։ Պողոս առաքյալ Փիլիպեցիներուն գրած թուղթին մեջ այսպես կգրե, Հիսուսի օրինակը կհիշե, եւ ապա կսե, թե մենք որպես քրիստոնյաներ կանչված ենք Հիսուսի օրինակը հետևելով, որպես Քրիստոսի միջոցով փրկված անհատներ, երբեմն ցավին ու նեղության դիմանալով, ցավը նեղությունը կրելով, այսպես կսե առաքյալը, ըլլանք անմեղադրելի եւ աննենք Աստուծո անարած զավակներ, կամակոր եւ խոտորյալ սերնդի մեջ, որպեսի փայլենք անոնց մեջ ինչպես լուսավորներ այս աշխարհի մեջ։ Առաքյալը գսե, որ չարիքը շրջապատված է, բայց կհրավիրե մեզ, որ Հիսուսի օրինակին հետևենք եւ լուսատու աստղերուն նման ըլլանք, միշտեր շուրջը թերևս շատ խավար կա։ Սա որպես նախապան կսեմ եւ կուզեմ կենտրոնանալ Հովաննես թուղթի առաջին գլուխին վրա։ Հովաննեսի առաջին թուղթին մեջ կկարդանք, թե առաքյալը կբացատրե, թե ով է ճշմարիտ քրիստոնյան եւ հավատացյալը, եւ կբացատրե, թե ինչ չափանիշներ կան, որպեսզի հասկանանք, թե ով ճշմարտապես Աստուծո հետ հաղորդակցություն ունի։ Առաքյալը առաջին գլուխին եւ երկրորդ գլուխին առաջին համարներու մեջ 3 բան կհիշե։ Առաջին բանը, որ առաքյալը կհիշե 7-րդ համարին մեջ կտեսնենք։ Իսկ եթե լույսի մեջ ընթանանք, ինչպես ան լույսի մեջ է, հաղորդություն կունենանք իրարու հետ եւ անոր որդին Հիսուս Քրիստոսի արյունը կմաքրե մեզ ամեն մեղքե։ Առաքյալը այս թուղթին մեջ զաստված կներկայացնե որպես լույս, որպես ճշմարտության աղբյուր եւ բարոյական չափանիշների աղբյուր եւ չափանիշ։ Եվ գսե, եթե դուն կհայտարարես, թե այս Աստուծո հետ հաղորդակցություն ունիս, իրեն կճանչնաս, ինչպես ինք լույս է, դունալ լույս ըլլալու ես, լույսի մեջ ապրելու ես եւ կբացատրե եւ կսե, որ որպես մեկը, որ Հիսուսի արյամբ մաքրված է, ներված է եւ ուրիշ հավատացյալներու հետ հաղորդակից։ Առաքյալը գսե, թե փաստը, որ ես ու դու քրիստոնյա ենք եւ Քրիստոսին կհետևենք, այս է, որ մենք ներված ըլլանք մեր մեղքերեն ու մեր կյանքը ցույց տա, որ ներված ենք եւ գնալով կազատվենք մեր սխալ սովորությունները ու նաեւ ուրիշ հավատացյալներու հետ հաղորդակից ենք։ Ուրիշ համարին մեջ առաքյալը այսպես կսե, 1:9 համար, խոստովանեք մեր մեղքերը եւ անհավատարիմ է եւ արդար ներելու մեր մեղքերը եւ մաքրելու մեզ ամեն անօրենութեն է։ Առաքյալը գսե, որ ճշմարիտ հավատացյալը այն անձը, որ Քրիստոսով զաստված կճանչնա, մեկն է, որ
ուշադրությամբ կսերտե Աստծո խոսքը, կճանչնա Աստծուն, կճանչնա Հիսուս Քրիստոսին եւ պատրաստ է իր օրինակին հետևելու։ Մեկն է, որ պատրաստ է ինքզինքը Աստծո խոսքի հայելիին մեջ տեսնել, քննել եւ ապա Աստուծմե ներում խնդրել, ընդունել իր թերությունները, սխալները եւ խոստովանել եւ ներման համար Աստուծո դիմել։ Երրորդ չափանիշը, որ առաքյալը կհիշե երկրորդ գլուխի առաջին համարին մեջ է, առաքյալը կսե, որդյակներս կգրեմ ձեզի այս բաները, որպեսի չմեղանչենք, իսկ եթե մեկը մեղանչե, հորը քով ունինք բարեխոսմը Հիսուս Քրիստոս արդարը։ Առաքյալը մեզի կներկայացնե, թե այո, մենք պիտի վստահենք, որ երբ որ շեղինք, երբ որ Աստծո կամքի համաձայն չապրինք, պիտի վստահենք, որ մեկը կա, որ մեզի կսիրե, մեկը կա, որ մեզի բարեխոս է, մեկը կա, որ մեր փրկության համար ճամփան պատրաստած է եւ պատրաստ է դարձյալ մեզի ներելու, իրեն գնալու ենք, իրեն վստահելու ենք եւ թույլ ենք տալու, որ ինք մեր կյանքերը բարեփոխե եւ Հիսուսին նմանեցնե։ Մինչ Աստված ինքզինք մեզի կհայտնե իր խոսքով Քրիստոսի միջոցով, մենք հրավիրված ենք, որ խոնարհությամբ ճանչնանք այս Աստվածը եւ իր հետ հաղորդակցելով, իրեն ճանչնալով թույլ տանք, որ ինք օրեցօր ինձ ու քեզ փոխե, ինձ ու քեզ սրբե եւ մաքրե եւ ինձ ու քեզ ավելի ու ավելի Քրիստոսին նմանեցնե, ինչ որ աշխարհի մեջ կպատահի, չպիտի ազդի մեր ապրելակերպին վրա, ընդհակառակը Հիսուսի նմանվելով, Հիսուսի օրինակին հետևելով հակադրելու ենք մեղքին ու չարիքին եւ Աստծո կամքի համաձայն ապրելով բարի օրինակ ենք ըլլալու, լույս ենք դառնալու այս խավար աշխարհի մեջ, մեղքը, չարիքը եւ խավարը ցույց տալով, հանդիմանելով եւ անոր մեջ մասնակից չլալով։ Թող Աստված օրհնե մեզ մեր յուրաքանչյուրը, զորացնե, որպեսի կարենանք Տիրոջ շնորհքով իրապես որպես քրիստոնյաներ ապրենք այս խավար աշխարհի մեջ եւ լույս սփռենք, մեր լույս Աստծո նկարագիրը ցոլեցնենք, ճշմարտությունը ցոլեցնենք մեր շրջապատի մեջ։ Թող Աստված օրհնե բոլորդ։ Ամեն։